Ենթադրում եմ, որ եղել է ժամանակ, որ ես ես տուն հարազատի նման մտել դուրս եմ եկել։ Ճիշտ եմ, չէ՞։ Եկել ես Խոսրովի հետ հարցերդ պարզես։ Լավ ես արել։ Արիք խոսենք, բայց տանը չէ։ Չէ, ես դրա համար չեմ եկել։ Ուրիշ հարցեր ունեմ ձեզ տալու, պարոն Ադամյանը։ Լսել եմ, որ մորս սպանության ժամանակ մեր տանն եք եղել։ Ու էլի լիքը բաներ կա, որ լսել եմ։ Հին բարեկամի որդուն ներս չեք հրավիրում։ Ոչինչ։ Ինձ տեղել է հարմար։ Ես նկարը բերել եմ, որ մի փոքր թարմացնեմ ձեր հիշողությունը։ Այդ անցած գնացած պատմությունը։ Ու ես մտադրություն չունեմ քննարկելու։ Այդ ձեր համար անցած գնացած։ Իսկ իմ համար ոչ։ Ես այդ օրվան այնքան պիտի անդրադառնամ։ Մինչև այդ օրվա հետ կապված իմ համար պարզեմ ամեն ինչ։ Ու իմ համար ամենաթանկ մարդը մահացել է ձեր աչքի առաջ։ Ու ես տեղից տեղ չեմ գնալու, մինչև չիմանամ ողջ ճշմարտությունը։ Սխալ մարդու ես ընտրել հարցերը ուղղելու համար։ Ինձ թվում է ձեր տանը կա մեկ ու ավելի շատ տեղեկություն կտա քեզ։ Ես այդ պատմության հետ կապ չունեմ։ Երես ու դուք վիճել եք։ Ու ունեցեք վիճել, որ բանը հասել է դանակին։ Իսկ այդ դանակի տակ ընկել է մերս։ Հիմա դուք անմիջական կապ ունեք այդ սպանության հետ, թե չէ։ Պարոն Ադամյանը, գնում եք։ Լավ, երևի ուրիշից փորձեմ իմանամ, թե ինչ կապ եք ունեցել մեր ընտանիքի հետ։ Կամ օրինակ, ով է այս նկարի մեջի աղջիկը։ Շանտ խոսա։ Արամի մեքենան անսարքությունից չի պայթել։ Արտակը ուզում էր խոստովանել, բայց չհասցրեց։ Պարզվեց, որ ուրիշ տեղ է խոստովանելու ու պատասխան տալու։ Արտակը։ Արտակն արել։ Ուրեմն դու դրա համար։ Չէ, Շանթ հնարավոր չի։ Շանթ հնարավոր չի, երևի ինչ-որ մի բան խառնել ես։ Մենք բոլորս համակերպվել ենք, որ այդ մեքենան անսարք է եղել։ Մենք քիչ-քիչ հավատում ենք, որ գոնե չեն սպանել։ Ինքը ուրիշի ձեռքին խաղալիք է եղել Աշխեն։ Ինձ հասցրել է ասի, որ չի ուզեցել ձեզ ցավ պատճառի։ Ուզեցել են հորդ վախացնել, բայց ոչ այդ գնով։ Հասկանում ես, իր արարքը ոչ մի կերպ չի արդարացվում։ Ինքը չի իմացել, որ իր արարքի արդյունքում երեխա է մահանալու կամ ինչ-որ անմեղ մարդիկ։ Ինքը ընդամենը պատվեր է կատարել Աշխեն։
Վանոնա պատվիրել։ Ամեն ինչ ասել ես, էդ էլ ասա։ Հա։ Իրանք ուզեցել են վախացնեն։ Ու իրանք էլ են իրանց ծրագրից շեղվել։ Ու ստացվել են նենց, որ անմեղ մարդիկ են զոհ գնացել։ Էլ մի խոսա։ Էլ մի խոսա։ Հավատա, ինքը չի իմացել, որ անին պիտի այդ մեքենան նստի։ Այդ երեխու Մահվան մեղքը չէր կարողանում տանել Արտակը Աշխեն։ Ուզում էր խոստովաներ, բայց չհասցրեց։ Ունիս։ Մենք հետ գիտեինք։ Հիմա ինձ հասկանում ես։ Չէ, ասա, խոսա, ամեն ինչ կարող ես ասել, դրա իրավունքը ունես։ Արտակի արարքը ոչ մի կերպ չի արդարացվում։ Բայց ինքը չի իմացել, որ երեխա է մահանալու։ Հիմա հասկանում ես ինչի չեմ ուզում։ Ինչի չեմ ուզում մենք շարունակենք մեր հարաբերությունները։ Հասկանում ես ինչի չեմ ուզում կողքից լինես։ Տեսնում եմ կռիվ ես տալիս ինքդ քո հետ։ Լռում ես։ Բայց եթե բանել չխոսես, ես քեզ կհասկանամ, որովհետև այս իրավիճակը ինձ շատ ծանոթ է։ Ուղղակի վատ զգացի, ինձ ճնշվում էի հավաքվածներից դուրս եկա։ Թե չէիր ուզում հավաքվածները տեսնեին, որ մամայիդ համար չի, որ մենակ տանջվում ես։ Միլենը ամոթա վերջացրու, ես ինձ վատ եմ զգում։ Ուրեմն ճիշտ եմ հասկացել։ Էլ չխաբես ինձ։ Արի։ Նա ինքդ քեզ։ Նայ։ Դու էլ ես ինձ նման երիտասարդ գեղեցիկ աղջիկ, ով ես կյանքի հետ կապված լիքը նպատակներ ու երազանքներ ունի։ Ունեի Միլեն։ Ու ինչ։ Քեզ հարց տվել ես, թե քեզ ինչն է ստիպում այդ ամեն ինչի մասին անցյալով խոսելը, կամ ով։ Գիտես գյուղի ու քաղաքի միջև ընկած այդ մի քանի կիլոմետրերի հեռավորությունը չի, որ մեզ ստիպում է մտածենք, թե մենք ու նրանք նույն մարդիկ չենք։ Չէ։ Այդ մենք ենք մեզ հույս տալիս, որ հավասար ենք իրանց, բայց այդ տենց չի։ Միլենա, խնդրում եմ, ես ամաչում եմ հերիքը։ Ես ու Խոսրովը, որ ծանոթացանք, մտածում էի վերջ։ Ինքը փոխելու է իմ կյանքը։ Մտածում է ինքը ուրիշների նման չի։ Բայց ստացվում է, որ այս ամեն ինչը Մոխրոտի ու արքայազնի պատմությանը նման չի։ Ես ընդամենը մտածել եմ, որ այդ մարդը ինձ ուզում է օգնի, որ կարեկից է ինձ այդքան բան։ Սկզբում ես ու Խոսրովը շատ ջերմ հարաբերությունների մեջ էինք։ Ես մտածում էի էտա։ Ինքը փոխելու է իմ կյանքը։ Գիտես ինքը ուշադիր չի եղել իմ հանդեպ, բայց տեսար ես ամեն ինչը թիթեռնիկի կյանք ունեցավ։ Գիտես ինչի, որովհետև մենք իրանց միջավայրից չենք արև հասկացի։ Այդ միջավայրը կուլ է տալիս մեզ ու մեր նմաններին։ Մի հատ հիշի էլի ոնց էր մեր կյանքը մինչև այդ միջավայրին հանդիպելը։ Հենց հիշես կհասկանաս։ Գիտեմ, բայց… Ոչ մի բայց։ Խոսրովը լավ գիտի ոնց անի, որ միամիտ աղջիկներին իրանով անի։ Ինքը շատ սրտացավ էր ներկայանում։ Ներկայանում։
Շատ ճիշտ ասեցիր, ներկայանում։ Գոնե իմ օրինակը քեզ պիտի դաս լիներ, որ դու Խոսրովին մոտ չթողնեիր քեզ։ Բայց մենակ Խոսրովը չէ, Վանոն էլ։ Վանոն էր սկզբից գնում գալիս։ Նվերներ, ծաղիկներ։ Ես մտածում էի էտա։ Սիրտս են ուզում շահեն։ Ես մտածում էի գտել եմ իմ երջանկությունը։ Ինձ համար կարևոր չի ով ինչքան փող ունի։ Ես Վանոին չէի տեսնում։ Ես մենակ Խոսրովին էի տեսնում, իրանց ենկում ոչ մեկին ես չէի տեսնում։ Ես ուղղակի անկեղծ սրտով հավատացել եմ իրան ու մտածել եմ ուզում ինձ օգնի։ Ես քեզ բան չեմ ասում։ Նա ինքդ քեզ։ Նա այն աղջկան, ով այդ միջավայրի պատճառով կորցրել է մորն ու քրոջը։ Այն միջավայրի, որտեղից որ Խոսրովն է։ Մնացածը արդեն դու մտածի։ Լավ, հիմա հավաքի քեզ։ Ամոթ է։ Հարևաններին ճանապարհել է պետք։ Ու հեշի։ Այս տան դռները մաքուր սրտով։ Մենակ ես ու մամաս ենք բացում։ Այն մարդիկ, ովքեր քեզ մանկուց ճանաչում են։ Ոչ թե այն մարդիկ, ովքեր պատահական են քո կյանք եկել։ Ոնց պատահական եկել են, տենց էլ կգնան։ Մեր ընտանիքը համակերպվել են իրականության հետ, որ անիմահը ոչ թե վրեժի, այլ վատ միջադեպի հետևանք է։ Հիմա դու ասում ես, որ մեր երեխուն սպանել են։ Ու սպանելա։ Կներես, որ ցավացրի քեզ Աշխեն։ Ես մտածում էի, որ Բակուրը գլուխը բարձին դնելուց մենակ ցավ կունենա, բայց վրեժ չի ունենա։ Որ գոնե նորից կսկսի ապրել։ Որ անի մահվան համար ոչ մեկից պատասխան չի պահանջի։ Արտակը պատրաստ էր իր պատիժը կրելու։ Ես երբեք Արտակին այդ վիճակում չէի տեսել։ Լացում էր, դողում էր։ Նույնիսկ սկսել եմ մտածել, որ հատուկ ընկավ այդ մեքենայի տակ։ Խոսրովը գիտի։ Շանթ Խոսրովին ասել ես։ Ես պատրաստ եմ ժամանակավոր Խոսրովին մոռանամ ու Խոսրովի հետ կապված հարցերը, որովհետև իմ համար հիմա ավելի կարևոր է մորս մահվան հետ կապված ամեն ինչ պարզեմ։ Տղա ջան, Վանո։ Վանոյի անունս։ Ես քո անունը լավ գիտեմ։ Քո ծնվելու օրը հորդ հետ միասին ես կանգնած եմ եղել ծննդատան բակում ողջ գիշեր։ Մեր ընկերության վերջը իմ ձեռքով չի եկել։ Բայց ես էլի եմ ասում, այդ անցած գնացած պատմությունը մի խառնվի ու մի փորփրի։ Ես մորդ մահվան հետ կապ ունեմ այնքանով, որ ձեր տանն եմ եղել ու վերջ։ Այդ դանակը հերս քո համար չէ ձեռքը վերցրել։ Ես այսքան ժամանակ չեմ իմացել ինչի ես դեմ, որ տղուտ հետ ընկերություն եմ անում։ Ու չեմ իմացել նաև ինչի է հերս դեմ, որ ես Ադամյանցի տղու հետ ընկերություն եմ անում։ Իհարկե ժամանակ է անցել, բայց ես սիրում եմ ամեն ինչ մինչև վերջ իմանալ։ Նորից եմ հարցնում։ Ո՞վ է այս նկարի մեջ աղջիկը։ Մեր ընտանիքից է, թե ձեր։ Դուք ես նկարի մեջի բոլոր մարդկանց լավ ճանաչում եք,
բոլորի կյանքի պատմություններից տեղյակ եք։ Հիմա դրա համար հարցնում եմ. ով է այս աղջիկը։ Ով է հորս կողքը կանգնած աղջիկը։ Այս նկարից երևում է, որ ստեղ ընտանեկան ջեր միջավայր է։ Սա ընտանեկան նկար է։ Ու այս աղջիկը բնականաբար ձեզ հարազատ մարդ է, եթե այս նկարի մեջ հայտնվել է։ Ես քեզ բարձ ասեցի գնա։ Բան չունեմ քեզ ասելու։ Ու մի փորփրի։ Մի խառնվի, պարոն Ադամյանց։ Ես գիտեմ, որ դու սովոր ես հարցեր տալու։ Ու ես իրավիճակը քո համար անսովոր է։ Բայց այս անգամ տեղերով փոխվել ենք։ Ես հարցնողի դերում եմ, դու պատասխանողի։ Ես պարտավոր չեմ քեզ որևիցե բան բացատրելու։ Գնա այստեղից։ Ես չեմ ուզում, որ Խոսրովը կամ Բակուրը քեզ տեսնեն։ Ու միայն այն պատճառով, որ ես եմ քեզ ծննդատնից իմ մեքենայով տուն բերել։ Միայն այդ պատճառով է, որ դեռ զսպում եմ ինձ։ Պարոն դատավոր, ամբողջ կյանքդ արդարությունս քարոզել։ Դժվար է, չէ՞։ Դժվար է հարցերին պատասխանելը։ Հատկապես ճիշտ պատասխան տալը։ Դու չափից ավելի ես ձեռքերդ կրակին մոտեցնում։ Տես չայրես։ Ես սովոր եմ վարվելուն։ Հերս սովորացրել է մի անհանգստացի։ Ես հասկանում եմ, որ մորդ ցավը ապրում է քո մեջ։ Ու հորդ ներկայությունը ամեն օր թարմացնում է այդ ցավը։ Բայց ես քեզ դեռ խորհուրդ եմ տալիս մոռանալ ու շարունակել ապրել։ Այնտեղ չկա այնպիսի մի բան, ինչի համար արժի հետ գնալ։ Հավատա ինձ։ Ինչի է հերս սպանել մորս։ Սպանելա։ Թե ուրիշին է ուղղված եղել։ Իմ համբերությունն էլ սահմաններ ունի։ Լռի։ Պատասխան ես ուզում։ Ուրեմն գնա Մուշեղի մոտ, թող ինքը պատասխանի։ Կասկածում ես իմ ազնվությանը, գնա հորդ մոտ։ Գնա իրենից ազնվություն պահանջի։ Ես մեր ընկերությունը վաղուց թաղել եմ։ Ու հերեդ գիտի թե ինչի։ Հայրդ էլ էր քեզպես։ Կրակից չէր վախենում։ Այնքան ժամանակ մինչև ուրիշի օջախի կրակի մեջ վառեց իրեն։ Հարցերից չեք պատասխանում, բայց չեք էլ հերքում։ Այդ նշանակում է ես ճիշտ ճանապարհի վրա եմ։ Շանտ ասել ես Խոսրովին։ Չէ, մենք դեռ չենք հանդիպել, բայց Շանտ ինձ լսի։ Շանտ, ես քեզ մի բան պետք է խնդրեմ։ Դու կարող ես չհասկանալ խնդրանքիս պատճառը, բայց կանես։ Շանտ, ես քեզ չեմ կարող բացատրել ինչի եմ հիմա ես քեզ ես խնդրում։ Բայց Խոսրովը չպետք է իմանա ինչ որ քեզ ասել է Արտակը։ Աշխեն, Արտակը գնում էր, որ ասեր, հոգին թեթևացներ։ Հիմա ես ոնց չասեմ։ Հանուն ինձ։ Շանտ, հանուն ինձ։ Հանուն քեզ։ Աշխեն, ես քեզ ասում եմ, որ քո անիին սպանել են։ Ախր անին քո Գիտեմ։ Բա ինչ ես խնդրում։ Ինչի։ Ես ես չեմ ասում, որ իմ ու քո հարաբերությունները փրկեմ։ Այդ դեպքը շատ մեծ ցավ է պատճառել իմ ընտանիքին։ Արտակը ուզեցել է խոստովանի, բայց Աստված թույլ չի տվել Շանտ։ Դու գժվել ես։ Ինչ ես խոսում, Աշխեն։ Ես արդեն Խոսրովին ասել եմ, որ շատ կարևոր բան պիտի ասեմ իրեն Արտակի հետ կապված։ Ուրեմն մի բան մտածի։ Չգիտեմ Շանտ, մի բան հորինի, բայց ճիշտը չասես Խոսրովին, խնդրում եմ քեզ։
Շատ ես ցավում եմ։ Ես շատ եմ ցավում Արտակի համար։ Երդվում եմ նույնիսկ հիմա այս ամեն ինչը իմանալուց հետո սիրտս ցավում է։ Արտակի համար չէ, քո համար։ Որովհետև ապրելուց էլ էր քեզ ցավ պատճառում ու հիմա էլ սենց։ Շանտ Աստծո գործերն անքննելի են։ Կարող է ինքը Արտակի կյանքը խլելով ավելի մեծ դժբախտություն կանխել։ Ու չի թողել, որ եղբայրներից ձեռքերն արյունոտվեն։ Ուրեմն հիմա սենց է պետք, Շանտ։ Չէ, ես չեմ հավատում, որ դու հիմա այդ ինձ խնդրում ես։ Խնդրում եմ։ Շատ եմ խնդրում, Շանտ։ Էլ երբեք քեզ ոչ մի բան չեմ խնդրի, ու միշտ կհամարեմ, որ պարտքեմ քեզ, մենակ խնդրում եմ։ Խոսրովը չպետք է իմանա։ Աշխեն։ Գիտեի, որ կգաս։ Բարև, Շանտ։ Գրել էիր, որ կարևոր բան ունես ասելու, եկել եմ։ Հավաքի քեզ Արևիկ, դու իրավունք չունես սխալվել, չունես։ Դու իրավունք չունես մորդ ու քրոջ թիշատակը ոտնատակ տալու, չունես իրավունք։ Էդ ինչի եք առանձնացել։ Սիրուն չէր, մարդիկ այնտեղ հավաքված։ Աղջիկը ինքն իր հետ կռիվ է տալիս, մամա ջան։ Ինչի՞։ Մտածում է իր ասպետը իրան մենակ չի թողնելու։ Ամոթ, ամոթ։ Մերն ու քուրը նոր են մահացել, բայց տեսնում ես ձեռները ծալած չի նստում։ Ալվարդին թողեիր մենակ ամոթից ու դաստիարակությունից կխոսար։ Մենակ քեզ էր մատնացույց անում։ Ճիշտ են ասում էլի։ Մարդիկ իրանց աչքի գերանը չեն տեսնում, բայց ուրիշի աչքի փուշը տեսնում են։ Գիտես չէ, մինչև ականջների ծայրը սիրահարվելա։ Էդ լավ չի։ Շուշուտ է գնում գալիս այդ տղեն, հա։ Էլ չի գա, մամա ջան։ Գա էլ Արևը իրան մոտ չի թողնի։ Խոսացել եմ հետը, հասկացրել եմ, որ հույսեր չունենա։ Բա դու, նայ հա խաղից դուրս չմնաս։ Այ, չգիտեմ, մամա ջան, չգիտեմ։ Մտածել է պետք ու ժամանակ։ Բայց եթե Խոսրովը մտածում է, որ սենց հեշտ ու հանգիստ կարա ինձանից հեռու մնա, սխալվում է։ Դե տեսնենք։
սուրճ խանգայի։ Ու սուրճ եմ ուզում։ Շատ լավ է։ Ցավակցում եմ։ Շնորհակալ եմ։ Նստի։ Գիտեմ հիմա ժամանակը չի, բայց պետք է խոսանք։ Զբաղված ես։ Չէ։ Շանտ ինձ գրել ես, որ կարևոր բան կա խոսալու։ Աղբերդ էլ դեպքի օրը գրել զանգել է։ Ինչ ունես ինձ ասելու։ Հա, գիտեմ։ Հեռախոսը մոտս է եղել։ Դե ասա ինչ է եղել։ Ինչ էր ասելու ինձ աղբերդ։ Աղբերդ գրել էր, զանգել էր։ Ես չեմ հասկանում, դու մտածում ես ես եկել եմ իմ համար բան ճշտեմ։ Հասկացի դուք եք ինձ գրել, զանգել, կանչել։ Ես քեզ հասկանում եմ։ Բա եթե հասկանում ես, ինձ ասա հասկանամ ինչ ա եղել։ Քո գրածից պարզ երևաց, որ կարևոր է, որ ինձ կարևոր բան ունես ասելու։ Խոսա Շանտ։ Հայտնի դատավոր Արշակ Ադամյանցի քույրը 23 տարի առաջ ինքնասպանություն էր գործել։ Այդ մասին գրում էր ամբողջ հայկական մամուլը։ Ու հիմա տարիներ անց Ադամյանցների ընտանիքում նորից ողբերգություն է։ Ուզում ես ասես չգիտես ինչ էր ուզում ասել Արտակը։ Պատկերացում չունեմ։ Դու լուրջ չգիտես աղբերդ ինչ էր ուզում ինձ ասել։ Ճիշտ է։ Արտակը իմ աղբերն է եղել, բայց մենք ընդհանրապես նման չենք եղել իրար։ Դու այդ լավ գիտես։ Իմ ու Արտակի հետաքրքրությունները երբեք չեն կիսվել։ Ու ես միշտ վերջում եմ իմացել իր խնդիրների մասին։ Երբ որ էլ հնարավորություն չկար ինչ-որ մի բանով օգնելու։ Այդ հասկացա։ Բայց դու ես ինձ գրել, դու։ Գրել եմ, որ ուզում եմ ընդամենը խոսենք։ Ես էլ եկել եմ, ասա։ Ինչ էիր ուզում ասեիր, գրել էիր կարևոր է, աղբերդ էլ էր գրել զանգել։ Հենց այդ։ Որ Արտակը քո մոտ էր գալիս, երբ այդ դեպքը եղավ։ Կարողա դու ինչ-որ բան իմանաս Խոսրով։ Ես զգում եմ։ Դու հիմա ինձ խաբում ես։ Ինձ գրելուց հետո ինչ-որ բան է փոխվել ու դու թաքցնում ես։ Լսի։ Բաներ կային, որ մենակ Արտակը կարար ինձ ասեր։ Բայց տենց էլ չհասցրեց։ Հետո պարզվում է, որ ավտոն գազից է պայթել, բայց ես դրան էլ չեմ հավատում։ Որովհետև Վանոն կանգնում ասում է ինձ, որ պլանավորել է հորս մեսիջ ուղարկի։ Ու ինքը ստանում է իր պատասխանը, բայց էդ էլ իրան չի փրկում։ Ես պարզելու եմ, այս հարցի հետ կապված ամեն ինչ իմ համար շատ կարևոր է։ Դրա համար քեզ ասում եմ, ինչ գիտեր աղբերդ, ինչի համար ես ինձ գրել։ Ես քո հարցերի պատասխանը չեմ կարա տամ, որովհետև դրանց պատասխանը չունեմ։ Կարող է Արտակը քեզ զանգեր, որովհետև ինչ-որ խնդիր ուներ։ Աղբերդ ինձ հաղորդագրություններ ուղարկել, որ կարևոր բան ունի ասելու։ Այսօր դու ես ինձ գրել, ես չեմ հասկանում, ձեռ ես առնում ինձ Շանտ։ Խոսրով, դու Արտակի բնավորությունը շատ լավ գիտեիր։ Հնարավոր է ինչ-որ խնդրի մեջ հանգել։ Դրա համար զանգել է քեզ, փորձել է օգնություն խնդրի կամ չգիտեմ։ Հիշում ես մեր վերջին հանդիպման ժամանակ ես քեզ ասեցի կգնաս կպարզես, ճիշտ է։ Հա, ճիշտ է, հիշում եմ։ Ու ես քեզ թողեցի, որ դու գնաս պարզես։ Պարզես այն հարցերի պատասխանները, որոնք ինձ շատ են պետք։ Ու ես քեզ վստահեցի, որ դու կգնաս կճշտես։ Շանտ, ես միջև այսօր քո մասին լավ կարծիք եմ ունեցել։ Մի ստիպի ինձ կարծիքս փոխեմ քո մասին։ Ու հիմա եկել եմ ես իմ հարցերի պատասխանները ստանամ։
Ես քո ոչ մի հարցի չեմ կարող պատասխանեմ։ Արտակի հետ հանդիպումը տենց էլ չկայացավ։ Ես էլ քոպես մնացի Արտակին սպասելով։ Վստահ ես։ Ինքդ մտածի։ Ոչ մի կորցնելու բան չունեմ։ Արտակներ, բայց Ես հիմա գնում եմ մտածելով, որ դու ինձ չես խաբել։ Բայց դեմքիցդ պարզ երևում է, որ դու ինչ-որ բան թաքցնում ես։ Ես քեզ վստահել եմ, Շանթ, ու դու գիտես ոչ մենակ ես հարցով։ Ես հիմա հարգում եմ վիշտդ։ Հետդ կոպիտ չեմ խոսում, բայց եթե հանկարծ ու հանկարծ պարզվեց, որ դու ինչ-որ բան ես իմացել ես ամեն ինչի հետ ու ինչ չես ասել, հաստատ լավ չի լինելու քո համար։ Նայի, դու ես ինձ գրել, դու ես ինձ կանչել ստեղ ասելով, որ կարևոր բան ունես ասելու։ Ու հիմա ոչ մի բան չես խոսում։ Մենք հələ իրար հետ խոսալու ենք, Շանթ։ Կներես, եթե խանգարեցի։ Գնացինք։ Գնացինք, արի պոչեմ։ Ես կրացում։ Դասի ենք գնում, չէ։ Այս ինձ լավ։ Այ Խոսրով։ Արի գնացինք։ Ինչ է իրանում դու Շանթի մոտ։ Այս տարիների ընթացքում ես չկարողացա փոխել քեզ Արտ, բայց ես փոխվեցի։ Այսօր ինքս իմ սկզբունքին դեմ գնալով խաբել եմ, հանցանք եմ թաքցրել, ու չգիտեմ դեռ այդ ստի համար ինչքան թանկ եմ վճարելու։ Երևի մի օր հասկանամ քեզ, որովհետև այսօր ես սիրածս մարդու համար սխալ քայլ արեցի։ Հայրդ էլ էր քեզպես։ Կրակից չէր վախենում։ Այնքան ժամանակ մինչև ուրիշի օջախի կրակի մեջ վառեց իրեն։
Ուջուկ ջան, բայց ուր էիր։ Իչքան գիտեմ դաշ չկա, չէ՞։ Առավոտն եմ գնացել։ Բա ուր էիր։ Լուսինի հետ էի։ Դուրս էի եկել։ Հետո քայլում էինք մենակ։ Որ դուրս եկար։ Գլխարկով էիր, չէ՞։ Կարող եմ իտեղ մոռացել ես։ Հա, երևի Լուսինի մոտ է։ Լավ, ես գնամ իմ սենյակ։ Վատ եմ զգում ինձ։ Սպասի։ Էս քո գլխարկն է, չէ՞։ Չեմ սխալվում։ Ես մենակ մի հարցում եմ սխալվել, որ քեզ վստահել եմ։ Փաստորեն դու սկսել ես ինձ խաբել, հա։ Սկսել ես սուտ խոսալ։ Ասում ես Լուսինի հետ ես եղել։ Էլի եմ հարցնում, Լուսինի հետ ես եղել։ Էս ինչ գործ ունի Շանթի տանը։ Ինչ ես արել դու ունդեղ։ Նայի աչքերիս մեջ ու խոսա, չխաբես Աշխեն։